Մեր այս թողարկման տնտեսական էջը կբացենք ֆինանսների նախարար Ատոմ Ջանջուղազյանի օգնությամբ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, Ջանջուղազյան։ Եվ շնորհակալություն, որ այս շոկ օրով ընդունեցիք եւ շոկային իրադարձությունների շոկային շղթայի մեջ։ Շնորհակալ։ Հեղափոխությունները որպես կանոն բերում են ֆինանսատնտեսական շոկաների ցնցումների։ Ինչի շնորհիվ հայկական հեղափոխությունը խուսափես դրանից։ Մտածել եք այս մասին։ Անշուշտ մտածել եմ եւ մտածել եմ նաեւ ընթացքում, որովհետեւ դա նոր չի, որ որպես պարտավորություն ստանձնել եմ, որովհետեւ այն ժամանակ նույնպես ինչպես հայտնի է, ունեցել եմ որոշակի պատասխանատվություն եւ մեզ մտահոգող հարցերից մեկը հենց դա էր, որովհետեւ որևէ ցնցում ակնհայտորեն կարող էր որոշակի նահանջ արձանագրել հենց նույն ֆինանսական շուկաների տեսակետից Հայաստանում, այդ Հայաստանի համար այդ շուկաներում երևալու է հավանականությունը։ Մշտապես որևէ իրադարձություն, որը որոշակի առումով կարող է գնահատվել որպես ցնցում պարունակող, ավելի ճիշտ ռիսկ պարունակող ցնցում, անշուշտ կա այդպիսի հավանականություն, բայց մեզ հաջողվել է, պիտի նշեմ, խուսափել որևէ վտանգից, որը կարող էր անմիջականորեն ազդել ֆինանսական եւ հարկաբյուջետային կայունության վրա, եւ դա կարծում եմ պետք է մենք բոլորս կարողանանք գնահատել։ Դա իհարկե դժվար է գնահատել, թե իրական գործոնը որն է եղել, բայց թերևս մեկը կուզենայի անշուշտ նշել, դա կայացած ինստիտուտների արկայությունն է։ Այսինքն, եթե մենք ունենայինք միայն անձերով պայմանավորված համակարգեր, մենք ավելի մեծ ռիսկ ունենայինք վտանգված լինելու։ Այսինքն, ռիսկայնության այդ փուլը այլևս անցյալում է։ Գիտեք, ասենք համարձակ, հանգիստ այո, կարող ենք ասել, եւ պետք է ոչ միայն ասենք, այլ նաեւ մտածենք, եւ մեր ամբողջ գործողությունները պետք է ուղված լինեն հենց այդ տրամաբանությամբ առաջընթաց ունենալուն, բայց պետք է միշտ նկատի ունենանք, որ ֆինանսական շուկաները բավականին զգայուն են, շատ ուրشادիր են ներդրողները։ Պատկերացրեք, որ ներդրումը գնում է այնտեղ, որտեղ կարող է ավելանալ։ Սա պարզ թվաբանություն է, ներդրողները որպես կանոն զգացմունքներով չեն առաջնորդվում, իրենք առաջնորդվում են հաշվարկներով։ Այն պահին, երբ որ ռիսկ առաջանա, որ կարող է ներդրումը ոչ միայն եկամուտ չգեներացնել, այլ կորուստներ առաջացնել կամ կորուստների առաջ կանգնացնել, այդ պահին արդեն առաջանան կոնկրետ վտանգներ, բայց մենք այդ մասին այս պահին մտածելու եւ անհանգստանալու բան չունենք։ Ուղղակի այստեղ մի նկատ առնում, պարզ է, չէ՞, որ կապիտալը եւ ոչ միայն Հայաստանում, սովորաբար այդպես է հերացող իշխանության ձեռքին է ավելի շատ։ Հիմա այդ ժամանակ հատկապես հիմա էլ այդ խոսակցությունները չեն դադարել, որ հերացող իշխանությունը կարող է սաբոտաժի քայլերի դիմել, այսինքն կապիտալը քաշել կամ տեղաշարժել, որից մեր տնտեսությունը կարող է իսկապես ցնցումների մեջ հայտնվել։ Ես ճիշտ ասած կարծում եմ, որ որևէ միավոր, որը ունեցել է իշխանություն կամ ունի իշխանություն, պետք է ելնել նաև այն ենթադրությունից, որ այդ միավորը ունի նաև բավարար չափով գիտակցություն չառաջնորդվել միայն նեղ այսպես շահերով, որովհետև այդ սաբոտաժը կամ կապիտալի որոշակի վարքագիծը կարող է իր մեջ վտանգներ պարունակել ոչ միայն այսպես իշխանության տեսակետից, այլ ընդհանրապես ավելի լայն իմաստով վտանգներ պարունակել, եւ ես կարծում եմ, որ գիտակցության այդ մակարդակը ամեն դեպքում ես համոզված եմ, որ արկա է եղել, եւ դա նաեւ ենթադրում եմ, որ դա եղել պատճառներից մեկը, որ նույնիսկ ամնալարված ժամանակ չի եղել որևէ կողմից այդպիսի դրսևորում։ Ամեն դեպքում ես դա կարծում եմ, որ պետք է գնահատենք։ Թեև այդ մտավախությունը հիմա էլ է արկա, որ Հայաստանը դեռ այդ բարիերը չի հաղթարել կապիտալի հարթահոսքի վտանգը նկատի ունենալով։ Գիտեք, այդ խնդիրը անկախ իրադարձություններից մշտապես արկա է եղել Հայաստանում, նույնիսկ անցյալ տարիներին, 5 տարի առաջ, 10 տարի առաջ արդյոք վտանգ կա կապիտալի արտահոսքի, թե ոչ, որտեղ կապիտալը գնում է այնտեղ, որտեղ ինքը կարողանում է ավելանալ։ Եվ Հայաստանը ինչքանով է արդյոք գնահատվել որպես
բարենպաստ միջավայր կապիտալի նոր կապիտալ գեներացնելու տեսակետից պետք է դա հաշվի առնենք եւ այդ տեսակետից հիմա արվող գործողությունները կարող են նույնիսկ հակառակ ազդեցություն ունենան, այսինքն ոչ թե արտահոսք տեղի ունենա, այլ դեպս մենք կանխատեսում ենք, որ մենք ոչ միայն արտահոսք չենք ունենա, այլ ընդհակառակը մեր հոսք։ Մենք հիմա այդ կանխատեսման գործոնների մասին անպայման կխոսենք, եւ բայց մինչ այդ բացահայտումները նպաստում են թե օգնում մեր նշած այդ հանգամանքին։ Այն բացահայտումները, որ անում է ԱԱԾ-ն, ոստիկանությունը, պետ եկամուտների կոմիտեն, եթե նկատի ունենք այն տեսակետից, թե նպաստավոր է արվել դարձնում ներդրումների համար միջավայրը, թե ոչ, ապա այո, ապա այո, իհարկե օգնում է, որովհետև մարդկանց մոտ տեսանելի ռիսկերը ենթադրում են, որ կարող են նվազել։ Եվ կապիտալը ներհոսի։ Այո։ Մենք ակնկալում ենք, որ մենք ներդրում շատ չէ, չափավոր, այո, լավատեսություն կա եւ դա մշտապես եղել է։ Մենք ակնկալում ենք, որ մենք պետք է ունենանք ներդրումների զգալի աճ, որովհետեւ այլապես տնտեսության աճի որևէ մոդելի մասին խոսելը կարող է լինել սոսկ, այսպես հայտարարությունների մակարդակով, պետք է որ մենք կարողանանք հասնել նրան, որպեսզի վստահության աշճանը այնպեսին լինի, որ ներդրումներ կատարվեն, ընդ որում այդ ներդրումները հավասարապես թե ներքին հնարավորությունների հաշվին եւ թե արտաքին ներդրողների հաշվին, մենք ակնկալում ենք, որ պետք է ունենանք ներդրումներ եւ դա կլինի մեր կարծիքով այն գործոնը, որը կնպաստի տնտեսական աճին։ Բացահայտումների էֆեկտը բյուջեի վրա ուղիղ իմաստով ինչպիսին է։ Առայժմ բացարձակ, եթե մեծությունը նկատի ունենք, դե առայժմ 21 միլիարդն է շուժանալու։ 21 միլիարդ դրամի մասն է խոսքը, որը ուղիղ իմաստով հենց այդքան է գումարային արտահայտությամբ, իսկ թե դա ինչ ազդեցիալ ազդեցություն։ Բայց դե դրամարկը ղիչել է շատ չնչին մասը, դա։ Այո, դա եւ դա օրինաչափ է, որտեղ դա գործընթաց է։ Այո, դա գործընթաց է, կավարտվի քննությունը, կատարվեն անհրաժեշտ եզրակացությունները եւ դրանք ամբողջությամբ կհաշվեգրվեն արդեն բյուջեի եկամտային հաշիվների, որոնց համար իրենք նախատեսված են։ Եվ կարծում եմ շատ կարևոր է հասկանալ, սա միանգամյա էֆեկտ է, թե դուք գոնե ավելին գիտեք, թե այդ խոհանոցը այնքան մեծ է, որ այդտեղից դեռ շատ գումարներ պետք է ներհոսեն։ Հասկանում եք ես ինչը այստեղ նկատի ունեմ։ Կոնկրետ այս չափը, ինչի մասին որ մենք խոսում ենք, միանգամյա է, թե նոր խնդիր, նոր բացահայտումներ, եթե լինեն դրանք, ինչպիսի բնույթ կունենան, կյանքը ցույց կտա, բայց մի բան ակնհայտ է, որ դրանք անշեորեն ազդեցություն ունենալու են ընթացիկ գործնեության վրա, վարքագծի փոփոխության են հանգեցնելու տնտեսավարողների։ Սա նույնպես ակնհայտ է, այսինքն մենք դա քննարկել ենք նաև իմ գործընկերոջ հետ ՊԵԿ նախագահի եւ մարդիկ արդեն նպաստող հանգամանքը նկատի ունեն։ Մարդիկ արդեն առանց սպասելու բացահայտման վարքագիծ են փոխել, այսինքն վերանայել են իրենց հաշվետվությունները եւ լրացուցիչ պարտավորություններ են կատարել բյուջեի նկատմամբ։ Սա նույնպես արդեն ածանցյալ դուք ունեք այդպիսի օրինակներ եւ երևաց կոնկրետ դա ֆինանսների նախարարության անմիջական հասկանալի չի առնչվում, բայց ես քննարկել եմ դա ՊԵԿ նախագահի հետ եւ իրենք ունեն արդեն այդպիսի պատկեր, որ առանձին դեպքեր կան, որոնք վերանայել են արդեն տնտեսավարողները իրենց ներկայացրած նախկինում ներկայացրած հաշվետվությունները եւ կատարել են լրացուցիչ պարտավորություններ բյուջեի նկատմամբ։ Այսինքն, եթե ընդհանրացնենք մեր զրույցի այս հատվածը, խաղի նոր կանոնները, ես չեմ սիրում այս տերմինը, բայց ստիպած եմ հիմա օգտակար, խաղի նոր կանոնները անցնցում են իրականացվում Հայաստան։ Իմ ընկալմամբ այո, ես էլ անկեղծորեն ասած չեմ սիրում այդ ձևակերպը, որովհետև ես կարծում եմ, որ մենք պետք է խոսենք օրենսդրության օրենքի պահանջների մասին, որն էլ կարգավորում է մեր կյանքը, բայց շատ հաճախ տարածված է եւ օգտագործում են այդպես, եւ ցնցում չկա, ինչպես տեսնում եք, եւ եթե կան անհարմարություններ առանձին մարդկանց դեպքում, դա նույնպես օրինաչափ է, որտեղ խոսքը վերաբերում է օրենքի պահանջին համապատասխանելուն։ Դե այս ասվածի մի պրոզայիկ հարց էլ կա, ասում է, եթե նախքին փայ մտնելը չկա, ապա ուր է հոսում հողը, ուր է հոսում փողը։ Տրամաբանական պատասխանը դրա պետական բյուջենն է, որովհետև եթե այլ բան չկա, պահանջ չկա դրված եւ մարդիկ հակված են իրենց պարտականությունները կատարել
եւ օրենք չխախտել, այդ նշանակում է, որ պարտավորությունները կգան եւ իրենց արտացոլումը կգտնեն բյուջեում։ Հիմա ամենաթարմ օրինակը Գազպրոմի ընկերություններում այսօր արդեն հրապարակվեց հաղորդագրությունը, որ հարկերից խուսափելու շատ խոշոր չարաշահումներ են հայտնաբերվել, միլիարդի է մոտենում նախնական գունը։ Ինչպես է այն բյուջե հոսելում հիմա։ Բյուջե երկու ճանապարհ ունի՝ թեր հայտարարագրված եւ թեր վճարված հարկեր, այսինքն հարկային մուտքերի տեսքով, կամ եթե դրանք խախտումներ են, ապա ուժեր տուգանքների տեսքով։ Սա է ճանապարհը։ Հարգելի ջան Ջողազյան, ինչու ապօրինի հարստացման մասին օրենքը նախկինում չէր գործում։ Բայց դա միակն էր, որ ոչ այնպես էր գործում, ինչպես որ նախատեսված էր, որպես օրենք, որպես դրույթ, հավանաբար կհամաձայնվեք, որ ոչ։ Իհարկե ոչ, բայց էականներից մեկն է, որ դա, այո, իսկապես, ու միայն ես թույլ տվեք այնքան էլ չհամաձայնվել, որ էականներից մեկն է, որովհետև ես համարում եմ, որ ցանկացած միավոր, ցանկացած մաս օրենսդրության շատ էական է։ Եվ նաև մեր բոլորի խնդիրներից մեկը համարում եմ այն, որ մենք միշտ չի, որ Հայաստանի Հանրապետությունում օրինապաշտությունը մեր համար դարձնում ենք գերակայություն։ Բոլորիս ա վերաբերում են բոլորը։ Դա ես ամենևին նկատի ունեմ որևէ մեկին առանձին վերցրած պարս, շարքային քաղաքացուց, հասարակ մարդուց վերցրած, սկսած եւ ավարտած մինչեւ ենթադրենք ինձանով պայմանականորեն մասին։ Հարկերից խուսափելը մի քանի դեպքերի օրինակով պարզվում է օրինականացվել է կառավարության միջամտությամբ, այդ խոշոր ցանցերի հետ հայտնի բացահայտումները, էլի 1-2 այդպիսի դեպքեր կան։ Այստեղ կոռուպցիայի փաստը ակնհայտ է, թե վաղ է այդպիսի եզրակացությունը։ Դժվարանում ճիշտ ասած գնահատական տալ, անուն դնել տեղի ունեցածին, եւ դա էլ էականը, դա էլ չեմ համարում ճիշտ ասած, կարևորը երևույթն է, որը անկախ նրանից, թե ինչ ձևաչափով է դա տեղի ունեցել, ենթադրում եմ, որ այդ քիչ առաջ նշածս պատճառով է պայմանավորված, այսինքն եթե մենք նույնիսկ եթե պետքա ինչ-որ գործողություն անենք, ապա դա պետքա լինի օրենսդրության շրջանակներում, եթե օրենսդրությունը կարծում ենք, որ լավը չի, պետքա դարձնենք քննարկման առարկա, իրեն համապատասխանացնենք մեր պատկերացրած իդեալին կամ լավին, նույնիսկ եթե դա ամենալավ նպատակի համար է արվում, միևնույն է, կարծում եմ, որ լավագույն լուծումը այն չի, որ մենք ասենք, որ լավ նպատակով շեղվում ենք այս պահանջներից օրենսդրության։ Այդ լավ նպատակը պետքա դարձնել քննարկման առարկա եւ օրենսդրությունը այնպեսին դարձնել, որ իսկապես համապատասխանի լավ դեպքերին։ Օրենսդրությունը ինչպեսին էլ դարձնենք, եթե կառավարությունը այդ օրենսդրությունը շրջանցելու ցանկություն ունի, կարող է շրջանցել, ինչպեսի կառավարություն էլ այն լինի։ Հիմա տվյալ դեպքերը խոսում են այն մասին, որ կառավարության ներսում եղել են մարդիկ, բարձր պաշտոնների, ովքեր օրենքը հարմարեցրել են բարձր շահույթ ստանալուն, եւ ես կարծում եմ, որ ոչ անմասն դերակատարությամբ։ Դժվար, վստահ չեմ, լավ հասկացա այդ անմասն դերակատարությունը ինչին է վերաբերում, չեմ էլ ուզում ճշտ ասել, գնահատական տալ։ Միջև նախարարներ, միջև վարչության պետեր, երբ շրջանառության հարկը փոխարինվում է մեկ այլ հարկով եւ դա այդ փոփոխությունը կազմակերպվում է կառավարության միջամտությամբ, ենթադրվում է, թե կոռուպցիայի օղակը միջև ուր է գնում պատտվում եւ հետ գալիս։ Տեսեք, դուք այդ գնահատականը արդեն տվեցիք եւ իրեն այդպես չեմ կարողանում առանց գնահատականը։ Սխալ է գնահատական տալը, բայց չի ստացվում արձի, եւ եթե կտա գնահատական կտա, բայց նույնիսկ այդ մասը այդքան էական չի, նորից եմ ասում, իրեն ինչ անունով կկոչենք։ Էական է նրանով, որ մենք ինչից ենք ուզում փոխվել մենք։ Ես այդ հանգամանքը մենք ուզում ենք փոխվել նրանից, որ կարողությունը, որ ասում եք, երբ ուզենակ կարողանա օրենքը չպահպանել, ուզում ենք փոխվել նրանից, որ չլինի այդպիսի կառավարություն, որ կառավարությունը ինքը լինի օրինակը, թե ինչպես պետքա հետևել, ինչպես պետք է լինել օրինական, եւ իր օրինակ ծառայելով նաեւ հանրության յուրաքանչյուր անդամին կարողանա հասցնել այն, որ ավելի լավ է չստեղծել ձեր շուրջը այդ պայմանական ձեր կողմից մատուցվող, այսպես ասած, ծառայության դիֆիցիտը, ավակնություններ ունենալով, որ երբ դուք կդիմեք մեկ ուրիշին, նայել ձեզ արտոնյալ պայմաններով իր ծառայությունը կառաջարկի, այլ ճիշտ հակառակ գնալ են ճանապարհով, որ յուրաքանչյուրը անի իր աշխատանքը այնպես, որ ինքն էլ հավակնություն ունենա մեկ ուրիշից ստանալ համարժեք ծառայություն։ Մեր պատկերացրածը սա է, կարծում եմ։ 7 միլիարդի արտաքին պարտք, այդ սպասարկման պիկը երբ է մոտենում։
7 միլիարդ ընդհանուր պարտքի չափն է, որի մեջ կա նաև արտաքին պարտքը, այո, որը ըստ էության դուք իրավացի եք այն տեսակետից, որ ավելի ռիսկային գնահատվում է որպես կանոն արտաքին պարտքը, իսկ ավելի ռիսկային արտարժույթով պարտքը, որտեղ այստեղ ռիսկի առաջանում նաև փոխարժեքի հետ կապված, բայց պիկ այդպես իր համար մենք չենք կանխատեսում, մենք ունենք երկու խոշոր նախկինում արած թողարկում եվրոպարտադրումների, որոնցից մեկի մարման ժամկետը 2020 թվականն է, մյուսինը 2025 թվականն է։ Առաջինը թողարկվել է 2013-ին 7 տարանոց ժամկետով, եւ երկրորդը թողարկվել է 15-ին 10 տարանոց ժամկետով։ Բայց քանի որ մենք չենք պատրաստվում իրեն մարել, այդ սպասարկման տեսակետից իրեն որպես պիկ չենք դիտարկում, իրեն դիտարկում ենք որպես մեր համար խնդիր, օրակարգային վերաֆինանսավորել այդ մարման ենթակա եվրոպարտադրումները, եւ արդեն ժամկետը ասացի ձեր հարցի պատասխանը 20 թիվն էր, որ մեր համար առաջին եվրոպարտադրումների մարման ժամանակ ժամկետն է, մենք արդեն նախատեսում ենք մյուս տարվանից սկսել ամենածանր տարին, այսինքն ամենածանր շեմը, ամենածանր այն տեսակետից, որ մենք առաջին անգամ պետք է գնանք վերաֆինանսավորելու մեր առաջին թողարկած եվրոպարտադրումները, թե չէ սպասարկման տեսակետից մենք գործնականում ունենք հավասարաչափ բաշխում, այսինքն այդպես պիկեր սպասարկման, երբ որ տոկոսի մեծ գումարի վճարման եւ այլն հետ կապված խնդիրներ կան, մենք չունենք, մենք ունենք ըստ էության հավասարաչափ, բայց դինամիկան աճող է տալիս, դինամիկան տրամաբանական է, որ աճող պետք է լինի, անվանական արտահայտությամբ ինքը մշտապես աճող է, բայց դուք շատ լավ հարց եք տալիս, որովհետեւ հնարություն է տալիս ինձ այդ թեմայով մի քիչ տարածվել, որովհետև մենք պետք է դիտարկենք ոչ թե իր անվանական աճը, այլ պետք է դիտարկենք իր հարաբերական մեծությունը։ Սովորաբար պարտք նա հարաբերակցությունն է գնա վերցվում որպես ցուցանիշ, բայց բացի դրանից նաև կան մի քանի ցուցանիշներ, որոնցով գնահատվում են հենց արտաքին պարտքը, որը դուք արդարացիորեն նշեցիք, որովհետև ինչպես արդեն ասացի, ռիսկային որպես համարվում է արտաքին պարտքը։ Պիտի նշեմ, որ ինչքան էլ կարող է տարօրինակ հնչել, բայց այդ ցուցանիշների տեսակետից Հայաստան դեռևս շարունակում է գնահատվել որպես նվազ պարտքի բեր ունեցող երկիր, այսինքն Հայաստանը չի համարվում պարտքի տեսակետից ռիսկային, սա ամենևին չի նշանակում, որ մենք պիտի սրանով բավարարված զգանք, եւ էլի չի բացառվում, որ նորից պարտքեր վերցնենք, պարտքերը պիտի էլի վերցնենք, բայց պիտի վերցնենք պարտքերը այն տրամաբանությամբ, որ մենք գնանք դրանց կայունացման ճանապարհով, դրա համար հարկաբյուջետային քաղաքականությունը, որ նախագծվել է եւ իր արտացոլման բյուջեում գտել է անցած 2 տարիների ընթացքում, միտված է եղել հենց պարտքը կայունացնելուն։ Պարզ բան ասեմ ավելի, որպեսզի բարդ հասկացություններով այս միտքը փոխանցած չլինեմ, մենք պետք է պարտք վերցնենք այնքան, որ դա չօգտագործվի մեր ընթացիկ ծախսերի համար, պատկերացրեք դա նաեւ ընտանիքում, եթե դուք պարտք եք վերցնում եւ սկսում եք ժամանց կազմակերպել դրանով եւ այլնով, դրա վերադարձնելու հնարավորությունները բավականին սահմանափակ են, բայց ասում են շատ պարտքեր մենք հենց այդ սկզբունքով էլ վերցրել ենք ընթացիկ ծախսերը հոգալու, եւ ոչ արդյունավետություն հենց այդ հանգամանքով է գնահատվում ժամանակին, մի քիչ դուք գոնե իմանաք դա եղել է այդպես թե չի եղել, հենց հիմա ես փորձեմ մի քիչ դրա հետ կապված մանրամասնել, տեսեք եղել է ժամանակ, երբ որ մենք իսկապես պարտք ենք վերցրել եւ ընթացիկ ծախսեր ենք ֆինանսավորել, դա 2008 թվականի ճգնաժամի ժամանակ է եղել եւ 2015 թվականի, այսինքն մեր այս վիճակը պարտքերի այսպիսի աճը, որ հենց եղել է 2008-ից հետո ընկած ժամանակահատվածում, ուղղակի մի ցուցանիշ ասեմ, 2008-ից առաջ 2007-ին մեր պարտքը նա ցուցանիշը մոտավորապես 14%-ի սահմաններում է եղել, այն դեպքում երբ որ հիմա այն հասել է 59%-ի, բայց սա նույնպես օրինաչափ է, սա հաճախ է կամ դիտավորյալ կամ չիմացությամբ չարաշահվում, բայց սա օրինաչափ է կարճաժամկետ հատվածում, որտեղ երբ որ ճգնաժամ է լինում, այդ ճգնաժամի ժամանակ եթե դու փորձես ծախսերը կրճատել, դու քո քաղաքականությամբ, այդ բյուջետային քաղաքականությամբ, փարկային քաղաքականությամբ մի բան էլ կխորացնես ճգնաժամ, այսինքն ծախս կրճատել ամենալավ լուծումը չի կարճաժամկետ հատվածում, դրա համար պարտք ներգրավելու հաշվին նույնիսկ պահպանվում է ծախսերի այդ մակարդակը, իսկ որպեսզի ավելի առարկայական ասեմ, պատկերացրեք, որ 2009 թվականին մենք ասենք, որ աշխատավարձը կրճատում ենք, թոշակը կրճատում ենք, որտեղ 2009 թվականին ինչքան որ հնարավոր էր բյուջեում առանց սոցիալական բնույթի ծախսերին ձեռք տալու, իսկ դա հիմնականում հենց կապիտալ ծախսերն էին, դրանք չեն արվել,
կհիշեք կամ չէ կդժվարանամ ասել, բայց կառավարությունը իր լիազորության շրջանակում 2009 թվականին մոտարապես 10% բյուջետային ծախսերի չարեց։ Այդ 10%-ը հենց այն կապիտալ բնույթի ծախսերն էին, որոնք պիտի արվեին այլ հավասար պայմաններում ներգրավված պարտքի հաշվին։ Չարվեց եւ արդյունքում պատկերը արդեն սկսեց փոխվել։ Ստացվեց, որ պարտք ենք վերցրել, ընդհանրացիկ ծախս ենք ֆինանսավորել։ Չֆինանսավորելը կնշանակեր այդ քիչ առաջ ասածը սոցիալական ծախսերի կրճատում։ Եվ կարճաժամկետ հատվածում սա շատ տրամաբանական է, բայց երբեք չի կարելի սա հանդուրժել երկարաժամկետ հատվածում, ինչ-ինչ ժամկետում։ Հիմա շատ կարևոր է, մենք այն փուլում ենք, երբ մեր ծախսերը սպասարկելու համար, կամ ինչու՞ չէ, նաև զարգացման այն տենդենսը, որը եթե կա ապահովելու համար, նորից պարտք պիտի վերցնել։ Եվ դա նույնպես տրամաբանական է, օրինաչափ, այսինքն եթե մենք պարտք ենք վերցնում, ես միտքս այդ ուզում եի արդեն ավարտել, պարտք ենք վերցնում եւ դրանք ուղում ենք ներդրումներին, այդ ներդրումները մեզ համար ստեղծում են միջոցներ, որոնք հետագայում իրենք լրացուցիչ միջոցներ կգեներացնեն։ Սա շատ օրինաչափ զարգացման ճանապարհ է, չէ՞, երբ 7-ը դառնա 8 միլիարդ ենթադրել։ Ամենևին, եթե մենք դրան համարժեք եւ դրանից ավելի առաջանցիկ տեմպով ունենանք տնտեսության աճ, այսինքն մենք ոչ թե պետք է մտածենք, որ պետք է պարտքը կրճատենք, այլ մեր տնտեսությունը պետք է ավելի արագ աճի եւ տնտեսության համար պարտքի սպասարկումը դառնա ավելի փոքր բեռ, այսինքն ավելի շատ ուղղվի սոցիալական ծախսերին, ավելի շատ ուղղվի ներդրումային ծախսերին եւ պարտքի սպասարկումը գնալով իր կշիռը նվազի, ոչ թե բացարձակ տվով։ Բացարձակ տվով ինքը կարող է լինել 10 միլիարդ, 20 միլիարդ եւ այլն, բայց երբ որ դրանից ավելի արագ աճող, ենթադրենք մեր համախառն ներքին արդյունքը 11 միլիարդի փոխարեն այս պահին 30 միլիարդ լիներ, այս 7 միլիարդը մեր համար կլիներ շատ անկալելի։ Իհարկե սա ցուցանիշներից մեկն է, իր միայն պաշարը ցուցանիշներից մեկն է, մենք նաև այսպես ասած իրացվելության խնդիրը պետք է կարգավորած լինենք, որը մեր դեպքում այն քիչ առաջ ասածը ցուցանիշները ամբողջությամբ բացահայտում են պատկերը եւ մենք նվազ պարտքի բեռ ունեցող երկիր ենք նաև իրացվելության տեսակետից։ Ուֆ, այն ինչ լավն է։ Է, ես խափեցիր։ Ոայ։ Արամեն Պետրին։ Գարեջուրը, գարեջուրը։ Ու։ Անդերը խափեց։ Գլուխը կփոփ սեղանին։ Մկոն եկա։ Այ։ Ո՞վն թռավ շալակը։ Ուֆ։ Ես ի՞նչ եք կատարում։ Անվտանգությունը բոլորին տարավ։ Արա դե գիտեի էլի որ խափում ես։ Գյումրի անհավանական գարեջուր։ Արի, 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 արի։ Դե երբ որ պարտքը վերցնում ես եւ արդյունքը շատ շուտ չես տեսնում, այստեղ չափելիության խնդիր է առաջանում, այդ պարտքը վերցրել ես, որտեղ ես իրացրել եւ ուրա պատասխանը վերցրացի։ Այդ նաեւ երկրորդ մասն է ձեր հարցի, որին ես չհասցրեցի անդադարնան եւ շատ երկար։ Դրա համար հուշեցի։ Շատ երկար եմ, հա, երևի ուղղակի փորձում եմ ինչքան հնարավոր մանրամասնել, որպեսզի այդպես հարցերը քիչ մնան։ Արդյունավետության թեման ակտուալ է աշխարհի բոլոր երկրներում եւ բոլոր ժամանակներում։ Մեր դեպքում էլ արդեն ես գոնե կարող եմ վստահ ասել, որ տասնյակ տարիներով այդ հարցը ակտուալ է եւ մշտապես հարց է առաջանում՝ բյուջետային այս կամ այն միջոցը, որ օգտագործվել է, դա արդյունավետ է, թե արդյունավետ չէ։ Որտեվ դրա պետք է խորհրդատվության տողին նայեք այդ կոնկրետ գումարի։ Այս ռեպլիկի կարգով որտեղ է հիմնականը։ Պարտքի մեջ խորհրդատվության բաղադրիչ գործնականում չկա։ 0 է գործնական պարտքի մեջ խորհրդատվության բաղադրիչը, այն խորհրդատվության, որը մենք ենք պատկերացնում։ Ասեմ, այս վերապահումն էլ ինչու եմ անում, որովհետև միջազգայինորեն ընդունված է օրինակ խորհրդատվություն համարել նաև ենթադրենք կապիտալ ծախսի դեպքում նախագծի մշակումը։ Հայաստանում այդ նախագծի մշակումը համարվում է աշխատանք, նախագծային աշխատանք, որը չի դիտարկվում որպես խորհրդատվություն։ Երբ որ մենք այդ արտաքին ներգրաված բարգերի մեջ որպես բաղադրիչ տեսնում ենք խորհրդատվություն, միանգամից պատկերացնում ենք, որ մեկը եկել է հաշվետվություն ագրել, վերցրել ենք, դրել ենք դարակի մեջ ու դրանով չենք զբաղվել ընդհանրապես, ու սկսում ենք մտածել, թե ինչքանով է արդյունավետ այդ խորհրդատվությունը ունենալ։ Սա այդ դեպքը չի, թեպետ պիտի նաև նշենք, նկատենք, որ
մենք չպետք է մտածենք, որ մենք ամեն ինչ գիտենք եւ մեզ ընդհանրապես որևէ խորհրդատվության կարիք մեր համար ընդհանրապես բացակայում է, բայց պարտքի մեջ դա գործնականում չկա, բայց միևնույն է, դրանից իր արդյունավետության վերաբերյալ հարցադրումը չի դադարում արդիական լինել, բայց հավատացեք, որ միայն պարտքով արված ծախսերին չի, որ վերաբերվում է արդյունավետության հետ կապված հարցադրումը, դա վերաբերում է բյուջետային բոլոր ծախսերին, ինչքանով են դրանք արդյունավետ իրականացվել։ Հիմա մենք գտնվում ենք, այսեն ասեմ, եթե չեմ չարաշահում, եւ չէ, հիմա մենք գտնվում ենք այն փուլում, որ գործնականում մենք փորձում ենք ձեզ հետ զրույցից առավելագույն արդյունք ստանալ, պարոն Ջանչուրյան։ Շնորհակալ եմ, այ հենց դրան էլ ուզում եմ անդրադառնալ, բյուջեի ծախսերն էլ հիմա ուզում ենք ավարտել արդեն ծրագրային բյուջետավորման համակարգի ներդրումը, որը սովորական մինչև հիմա մեր ունեցածի հետ համեմատած հետևյալ առավելությունն է տալիս, որ առաջնայինը ոչ թե ծախսված փողն է, այլ առաջնայինը այն արդյունքն է, որը այդ ծրագրի իրականացմամբ ստացվել է։ Արդյունք չափողականություն այդ արդյունքի, կատարողական հիմնական ցուցանիշ, որով հնարավոր կլինի սահմանել, որ այս ժամանակահատվածում մենք այսպիսի արդյունքներ ենք արձանագրելու քանակական, որակական, ժամկետային, եւ հետո արդեն հաշվետվությունը վերաբերի հենց այդ արդյունքներին։ Մենք այդ փորձարկել ենք, բայց հիմա արդեն օրենքի պահանջ է դա։ Ես հասկացա, որ ձեր ասածը վերաբերում է այսուհետևին։ Դա նոր չի սկսվել։ Դա մոտավորապես 15 տարի տևող բարեփոխում է, մենք վաղուց նախաձեռնել ենք եւ նախորդ տարիների բյուջեների մեջ արդեն իսկ ունեցել ենք, բայց դա եղել է որպես բացատրագրի մաս, այսինքն լրացում։ Ես նկատի ունեի զուտ արդյունավետության պահանջը ձեր։ Այդ պահանջը մշտապես եղել է, որտեւ հանրությունը, ազգային ժողովը իր թե դիմադիր, թե ընդդիմադիր բոլոր ուժերով մշտապես պահանջը կառավարության նկատմամբ եղել, արդյոք այս կամ այն ծախսը արդյունավետ է, թե անարդյունավետ է։ Իսկ չափելու գործիքը աշխարհում հայտնի դա է, ունենալ իր կատարողական հիմնական ցուցանիշը եւ ունենալ դրա կոնկրետ ակնկալվող արդյունքը։ Արգելի Ջանջուղազյան, տնտեսական ակտիվության ցուցանիշը ինչու է նվազում։ Եթե նայենք նախորդ ժամանակների վիճակագրությունը, դա նույնպես օրինաչափ է, այդ ակտիվությունը սկզբում քիչ ավելի բարձր է եղել, հետո նվազել է եւ ի վերջո գալիս է անկախ։ Դա ինչի մասին է վկայում, երբ իջնում է այդ ցուցանիշը։ Եթե դուք էլի ենթատեքստ կապում եք տեղի ունեցած իրադարձությունների հետ, ապա հաստատ կապ չունի, որովհետև այդ իրադարձությունները որևէ իրադարձություն ժամանակային որոշակի լագով է ազդեցություն ունենում տնտեսական զարգացումների վրա։ Այսինքն, եթե ինչ-որ արտարոց բան չի եղել եւ կատաստրոֆա հայերեն ասած տեղի չի ունեցել, դրա համար ակնհայտորեն անհրաժեշտ է որոշակի ժամանակային լակ։ Իհարկե եղել է մեկ ամիս, երբ որ որոշակի пассивություն է նկատվել, դա մայիս ամիսն էր, երբ որ որոշակի пассивություն է նկատվել, մի տեսակ ոնց որ սպասողական ռեժիմում ա եղել ամբողջ համակարգը, թե հարկ վճարողները, թե սպառողները, բայց դա ժամանակավոր բնույթ ուներ եւ հիմա կամաց-կամաց արդեն վերադարձել է իր բնական անհուն, այդպես մենք շատ չենք մտահոգվում, ճիշտ ասած, այդ նվազմամբ։ Ու չենք էլ կարծում, որ հիմա եթե ինքը մնացած լիներ, ենթադրենք առաջին երամսյակի 9.7% մակարդակում, ինքն ավելի այդպես բան շատ բանի մասին կխոսեր, քան այն ինչ որ մենք հիմա ունենք։ Իսկ այդ 7% համապատասխանում է իր ծուցանիշը, համապատասխանում է իր բնույթին եւ էլի կարևոր հարց եք բարձրացնում, որովհետեւ մշտապես այդ կամ համապատասխանել է վստահության աստիճանը վիճակագրական տվյալների վրա մշտապես եղել է օրակարգում։ Մեր կարծիքով այո, այսինքն մենք չենք ուզում կասկածի տակ վերցնել վիճակագրության որակը։ Իդեպ այդ Հայաստանը այդ տեսակետից շատ լավ ցուցանիշներ ունի եւ շատ լավ վիճակում է գտնվում, այսինքն վիճակագրությունը համապատասխանում է լավագույն ստանդարտին այսօր աշխարհում ունեցած, տեղի ունեցող իրադարձությունները վիճակագրության մեջ արտահայտող լավագույն ստանդարտ։ Ես տնտեսության ակտիվության ցուցանիշը հատուկ նշելով նկատի ունեի նաև տնտեսագետների մոտ տարածված այն մոտեցումը, որ եթե տնտեսության ակտիվության ցուցանիշը կամ իջնում է, կամ դոփում է տեղում, կամ շատ չի էականորեն չի փոխվում, դա նշանակում է դոփում է նաև տնտեսությունը տեղում։ Հիմա ես ուզում եմ համեմատել, որ մենք բացահայտումներով եւ բյուջետային մուտքերով, այնինչ տարվել է բյուջեից զարթուղի ճանապարհներով հետ է վերադարձում, այդ ոգևորությունը չի ծածկվում ավելի շուտ այս ցուցանիշով։
Կամ այս ցուցանիշը խոսում է բուն տնտեսության մասին, բացահայտումներից անկախ, այսպես ավելի ճիշտ է։ Այդպես, այդպիսի ձևակերպումը ավելի կարծում եմ այո, էլի կհամապատասխանի բնույթին այդ ցուցանիշի, բայց այստեղ կուզենայի մի փոքր էլի շեղվել եւ կամ շեղում չի սահմանաբար, երի նկատած կլինեք, որ մեր օրակարգումը նաեւ տնտեսական աճի մոդելի քննարկում, այսինքն մենք ինչպես ենք պատկերացնում, ինչպիսին պետք է լինի մեր տնտեսական քաղաքականությունը, որը մեզ մեր նպատակադրումներին ավելի կարճ ճանապարհով կհասցնի։ Դա մեր օրակարգում է եւ դրան զուգահեռ նաեւ մենք քննարկում ենք հարկային համակարգը, ենթադրվում է, որ հարկային համակարգը կգնահատենք եւ կունենանք այն ճանապարհը, թե ինչպես պիտի հարկային համակարգը դարձնենք տնտեսության պահանջներին համարժեքորեն արձագանքող, ինչպես պիտի այն դառնա ավելի համապատասխանող մեր հանրային կարիքներին, եւ հուշարձություն դարձրած կլինեք, որ այսօր շատերի հուշարձության կենտրոնում է հարկային համակարգը։ Հարկային համակարգից ենք խոսելու, չնայած մեզ այդքան շատ ժամանակ չի մնացել, բայց ոչ այդ։ Հա, կարծունաբերությունից մտքերը նվազել են։ Կոնե այդպիսի տվյալներ կամ ես, չգիտեմ դուք ինչ տվյալներ ունեք ձեռքի տակ։ Սա ինչ միտում է եւ ինչի մասին է վկայում։ Չունեմ այս բանի ճիշտ ասած այդպիսի տեղեկություն, բայց եթե ծավալային մոտ 20%-ի նվազում է նշվում։ Նվազել եւ այդ ոլորտը, այսպես ասած, այդ ոլորտը բավականին երևացող ոլորտ է, այսինքն այստեղ որոշումները կայացվում են նայելով նաև արտաքին շուկաներում գների փոփոխությանը եւ նայելով իրենց կարիքներին, նկատում եմ այդ տնտեսավարողների կողմից, եւ այստեղ եթե նկատի ունեք, էլի պետքա իրան կապել տեղ ունեցող իրադարձությունների հետ, կարծում եմ, որ միակ գործոնը չի այդ տեղ ունեցող իրադարձությունները, որոնք ազդում են այդ վարքագծի վրա տնտեսավարողների։ Ստուգումները նկատի ունեք։ Բնականաբար, այո։ Մյուս կողմից հանկարծունաբերությունը մեր բյուջետային մուտքերի մայրը կարելի է համարել, եթե այստեղ մի փոքր բան կատարվում է, մենք արդեն խնդիրներ ենք ունենում հարկերի հավաքագրման եւ բյուջեի համարարման։ Ինքը անուղակիորեն, այո, իհարկե ինքը մեծ քշիր ունի մեր արտահանման ծավալում, հանկարծունաբերության արտադրանք, այսպես ասած, եւ իհարկե միջազգային շուկայում գների փոփոխությունն է առաջին գործոնը, որը ազդում է ֆինանսական ցուցանիշների վրա այդ ոլորտի, բայց միջազգային շուկայում գների փոփոխությունը դեռևս նպաստավոր է։ Մենք կտրուկ անկումներ ունեցել ենք նախկինում, բայց հիմա աճել է եւ այդ վերականգնվում է գնալով, այդ տեսակետից այդպես ռիսկ, որ վարկագիծը կփոխվի վնաս բյուջետային մուտքերի, դժվար է կանխատեսել։ Բայց որ ասում են ամենավտանգավոր ստվերը այս ոլորտում է, դուք էլ եք այդպես մտածում։ Կդժվարանամ ասել, այդպես տեղեկություն չունեմ, որ կարողանամ դրա վրա դատողություն անել ստվերի չափի վերաբերյալ այդ ոլորտում, բայց կարծում եմ, որ այս ուսումնասիրությունները կբացահայտեմ, որտեւ եթե նկատել եք, առաջին նիստում հենց վարչապետի անձնարությունը այդ թեմային էր վերաբերվում։ Տնտեսական հեղափոխության արտահայտության տակ, որ շատ է շրջանառվում այս օրերին, ի՞նչ կա իրականում։ Ես վերջերս կառավարությունից լսեցի այդ արտահայտությունը եւ հաճելիորեն զարմացա, որ տնտեսական հեղափոխություն է մեզ սպասում։ Հիմա ես միգուցե իմ հարցի երկրորդ մասը մի քիչ ուղղորդող լինի, դուք նկատի ունեք այստեղ հարկային օրենսգրքի փոփոխությունը ամբողջությամբ վերից վար կամ չգիտեմ ինչպես։ Տնտեսական աճի նոր մոդելը, որի մասին քիչ առաջ ասացի, եւ հարկային քաղաքականության վերանայումը, որը նույն բանը չի, այսինքն չէ, նույն բանը չի, որովհետեւ դրանք ոնց որ տարբեր ուղություններ են, այսպես ասած, տնտեսական քաղաքականությունը ինքը ավելի համապարփակ է, այսպես քաղաքականության մասնախոսքը, իսկ հարկային քաղաքականությունը, ինչպես նաև բյուջետային եւ այլն, նպատակ ունեն ծառայել հենց այն քաղաքականության տնտեսական, որը կհայտարարվի։ Այսինքն հարկերի նվազման քաղաքականության մասին է խոսքը։ Այդ էլի հետաքրքիր հարց է, որովհետեւ մեր երկրում, ինչքան էլ որ կարող է տարօրինակ հնչել, բոլորը մի կողմից, երբ որ սպառող չեն, անկալում ունեն, որ հարկերը պիտի լինեն ցածր։ Հրաշալի է, մենք էլ շատ համաձայն կլինենք, որ հարկերը լինեն ցածր։
բայց մյուս կողմը կա, չէ՞, կա նաև պետության ստանձնած պարտավորություններ, հանձնարարած պարտավորություններ, դրանց լուծման ճանապարհը միակ այդ հարկերն են։ Եվ երբ որ մարդիկ մշտապես արտահայտվում են հարկային արտոնությունների վերաբերյալ, երբ որ ինչ-որ բանի մասին խոսք է գնում, նկատած կլինեք, առաջի միտքը որ ցակվում է, այդ արտոնությունն է, կլինի փոքր միջին ձեռնարկությունների ցանկացած բան ոլորտ վերցնեք, առաջի միտքը որ ցակվում է, դա արտոնությունն է, եւ մյուս կողմից հենց որ կարիքը առաջանում, բոլորի հայացքը սևեռվում է դեպի բյուջեն, որ բյուջեն պետք է աջակցի, պետք է օգնի, պետք է նպաստի, պետք է լուծի այս խնդիրը, այն խնդիրը, բայց լուծելու ճանապարհը այդ հարկերն է։ Եվ երբեմն սևեռվում է հայացքները դեպի Վրաստան, ասում են, բայց ինչու Վրաստանում այս հնարավորությունը կա, Հայաստանում չկա, որի պատճառով հայկական բիզնեսը երբեմն հայտնվում է այդ տարածքում։ Այդ տարբեր պատճառներ կան, այդ թվում նաև միջավայրն է կանխորոշում, թե ընդհանրապես ներդրումային միջավայրը, թե փողը ուր գնա, բայց մենք նույնպես մեր օրակարգում ունենք այդպիսի բան, դա եկամտային հարկի դրույքաչափի նվազեցումն է, ուղղակի այստեղ պետք է արդյունել այդ մասին խոսել ենք, որ նկատի ունենանք, որ այդ նվազեցումը ենթադրում է բյուջետային եկամուտների նվազեցման ռիսկ։ Մենք պետք է ունենանք փոխհատուցելու այդ բյուջետային ընդհանուր եկամուտները, փոխհատուցելու նվազումը, փոխհատուցելու մեր ճանապարհը, քանի դեռ հավասարակ շրված չի որևէ որոշում կայացնել իր ամենից ռիսկի պարունակում։ Մի մասնավոր հարց, ձեզ այդ հարցը շատ ուղեցին, ինձ էլ այս պահին հետաքրքիր, ի վերջո տակը այդտեղ ինչ կար։ Հանրայինում ի վերջո ինչ մասշտաբի չարաշահում է եղել, որի մասին այդքան ձեզ հարցնում էին ազգային ժողովում։ Մենք որպես ֆինանսների նախարարություն չարաշահում ձևակերպում չենք ունեցել մեր Մեր արձանագրության մեջ այդպիսի ձևակերպում չենք ունեցել, մենք ունեցել ենք լրագրողների ամենաշատ սիրած բառն է դա։ Այո, դե հասկանալի է, այդպես օրինաչափը նաև, եւ ոչ միայն լրագրողների, հավանաբար նաև աուդիտորիան, լսողներն են ուզում դրա մասին իմանալ։ Մենք խախտումների մասին ենք արձանագրություն ունեցել, այդ խախտումները եղել են տարբեր բնույթի, դրանց ինչ-որ մի մասը եղել է վերականգնման ենթակա, այդ գումարը վերականգնվել է։ Այն մնացածը չեն եղել այնպիսի հետևանք ունեցող խախտումներ, որոնք պետք է վերականգնվեին։ Այս է եղել ամբողջ պատմությունը, մնացածը, որքան ինձ է հայտնի, իրականացվում է քննություն և քննությունը կբացահայտի։ Երբ կառավարության ծրագիրը ներկայացվեց, շատ քննադատեցին թվերի բացակայության մասով։ Մենք սովոր ենք լսել տոկոսներ, առաջնահերթություններ, որի տակ պետք է գումար պատկերացնել, այս անգամ կարծես դա չկար։ Դա ձեզ կաշկանդում է։ Ամենևին։ Ամենևին ուղղակի այս այդ ձեր ասած սովորենքի արտահայտությունն է իմ ընկալմամբ, այն որ քննադատվում է թվերի բացակայությունը, որովհետև որևէ պահանջ, որևէ իրավական ակտով կամ որևէ ոչ իրավական, նույնիսկ ակտով կառավարության ծրագրին չկա ներկայացված, այսինքն չկան ինչ որ կանոններ, որոնց պետք է բավարարի կառավարության ծրագիրը։ Որևէ կառավարություն ինքն է որոշում, թե ինչպեսին պիտի լինի իր ծրագիրը, ինչի վրա պիտի խառսված լինի այն։ Եվ ձեզ չի զարմացնում, որ օրինականության վերաստատման գործում լծված է միայն ԱԱՑ-ն եւ ոստիկանությունը։ Եթե միայն այդպես լիներ, կզարմացներ, բայց այդ աշխատանքում ինտենսիվ ներգրաված են բոլոր իրավապահ մարմինները, հսկայածավալ աշխատանքի անում նաև պետեկանութների կոմիտեն, ուղղակի տարբեր են այդ աշխատանքները, մի դեպքում դրանք շատ այսպես խոսում կամ ինչ-որ նույնիսկ դժվարանում ձևակերպումը գտնել, թե հետաքրքրություն առաջացնող չէ ել ուզենա ասել, որտեվ դա իմ կարծիքով այն հարցը չի, որ պիտի հետաքրքրություն առաջացնել, մյուս դեպքում ուղղակի աշխատանքի անդամ կոնկրետ օրինակ հարկ վճարողների հետ, որը այդպես չի, որ կարելի է դրա շուրջը այդպես բան ստեղծել, որը կարող է հետաքրքրել օրինակ շարքային հերոստատիտողին։ Լավ, եթե մի քիչ ավելի անկեղծ լինենք, մենք մեր տնտեսության պատասխանատուները այսօր ավելի շատ զբաղված են օպերատիվ խնդիրների լուծմամբ, ընթացիկ խնդիրների կարգավորմամբ, որը կարող է տևել մինչև արտահերթ ընտրություններ, թե այդպես չէ։ Այդպես չէ, ուղղակի մասամբ այդպես չէ, որովհետև մենք չենք կարող դադարեցնել կյանքը, իր բնականոն հունը սառեցնել, ասել հարգելի հայրենակիցներ, մենք հիմա
հիմնական խնդիրների լուծմամբ ենք զբաղված, դրա համար մեր ընթացիկ կյանքը պետք է սպասի, մինչև մենք այս խնդիրները կլուծենք։ Երկուսը զուգահեռ գնացող գործընթացներ են, այսինքն մի կողմից մենք լուծում ենք օպերատիվ խնդիրները, որոնք ծառացած են մեր առջև, մենք ունենք ստանձնած պարտավորություններ, այդ պարտավորությունները սահմանված են օրենքներով, կառավարության որոշումներով, տարբեր իրավական ակտերով, եւ մյուս կողմից ունենք նպատակադրում, որ մենք չենք բավարարվում նրանով, ինչը որ այսօր մենք գնահատել ենք որպես մեր հնարավորություն։ Մենք կարծում ենք, որ մենք ավելին կարող ենք ունենալ, այսինքն հավակնությունները ավելին ունենալու կան, եւ դրանով պայմանավորված մենք ունենք երկու զուգահեռ գործընթաց, մեկը այդ ընթացիկ խնդիրների լուծումն է, եւ մյուսը մեր երկարաժամկետ ծրագրերը, որոնց քիչ առաջ ես անդրադարձա, նոր տեսականաճի նոր մոդել, հարկային համակարգի նոր, բացի դրանից էլի կան ծրագրեր, մենք գնումների համակարգն ենք փորձում գնահատել համապարփակ հասկանալու համար, թե դժգոհությունները կոնկրետ ինչին են վերաբերում, պետքա կարգավորումները վերանայել, թե դրա կիրառման հետ է կապված հարցը։ Մենք ուզում ենք պետական կառավարման համակարգը գնահատել, փորձել հասկանալ օպտիմալացման տեղ կա, թե ոչ, այս բառը օգտագործում եմ եւ նաեւ ուզում եմ չօգտագործել, որտեւ իմ մոտ անդադ այդ բառից տպավորությունա ստեղծել օպտիմալացումը։ Ոչ թե կրճատում ա բերում, այլ երբեմն կարող ա նաեւ ավելացում բերել, այսինքն օպտիմալացումը միշտ չի, որ հենց իր իմաստով ընկալում կամ իրականացվում, բայց ինչևէ, ուզում եմ ասել, սրանք այն հիմնական աշխատանքներն են, ֆունդամենտալ, որոնք արվում են զուգահեռ այս օպերատիվ ընթացիկ աշխատանքներին։ Արգելի ջան Ջուղեզյան, ավարտում ենք։ Պատրաստ եք երկարաժամկետ կամ թեկուզ միջնաժամկետ պրոգնոզ ասել հեղափոխության տնտեսությունը ինչպիսին կլինի։ Հեղափոխության բերած տնտեսությունը ինչպիսին կլինի մոտակա ժամանակահատվածում, եւ դուք որ ժամանակահատվածն եք պատկերացնում։ Հուսով եմ նկատի չունեք թվերով արտահայտած։ Չէ, չէ, թվերով չեր համապատասխանի այսօրվա իրականությանը։ Այո, թվերով արտահայտած հնարավոր չի, որովհետեւ մենք ունենք մի վիճակագրություն, որի մեջ բացակայում է այն մասը, որը այսօր բացահայտվում է։ Հետևաբար որևէ ապարատ մաթեմատիկական կիրառել այդ վիճակագրության վրա եւ կանխատեսումներ անել, իր մեջ ռիսկ է պարունակում։ Դե հետո մենք էլ կարծենայինք, բայց այս թիվը ասեցիք, ինչու՞ դա չեղավ։ Դե դուք ավելի լավ գիտեք, հետո թե ինչ տեղի կունենա, այո։ Բայց ինչպիսին տեսնել տնտեսությունը, իհարկե մենք տեսնում ենք, որ այն անհամեմատ ավելի մրցունակ է, քան թե լինում է անհամեմատ ավելի մրցունակ, քան այսօր է։ Այսինքն մենք պետք է, մենք այլ ընտրանք չունենք ուղղակի, բայց դա այդ ոչ մեկի, ոչ մի օրվա աշխատանքի արդյունք պիտի լինի։ Մենք բոլորս իրար հետ, ես կարծում եմ, որ պետք է համախմբված փոխենք իրավիճակը, փոխենք այն տեսակետից, որ մենք ամենևին նկատի չունեն, որ մենք այսօր գտնում ենք 1993 թվականի որակների մեջ, դա չի հարցը, բայց մենք կարող ենք արդյոք ավելի առաջ լինել, մենք արդյոք պիտի ավելի պահանջկոտ լինենք ինքներս մեր նկատմամբ, թե ոչ, այո, պիտի լինենք։ Եվ այս դեպքում մենք պահանջկոտ ենք եւ կարծում եմ կարողանանք փոխել իրավիճակը, որպեսզի արագացումը ավելի մեծանա, այսինքն մենք ավելի արագ անցնենք այն ճանապարհը, որ պիտի անցնենք, եւ ճիշտ ուղությամբ լինի այդ ճանապարհը։ Քանի որ դուք ժամանակաշրջան չնշեցիք կամ ժամկետ չնշեցիք, ես դա վերաձևակերպեմ։ Այդ դեպքում ձեր այդ զարգացումը երբ կհանգի աշխատավարձերի եւ տոշակների բարձրացման։ Կարծում եմ, որ 2019 թվականին որոշակի փոփոխություն տոշակների բնագավառում արդեն կլինի, ես մի քիչ առաջ եմ անցնում իրադարձություններից, որտեղ դեռևս բյուջետային գործընթացը ընթացքի մեջ է եւ բյուջեն դեռևս նախագծման փուլում է, բայց այդպիսի կանխատեսումներ մենք ունենք, բայց դա ինչ չափով կլինի, համատարած կլինի, թե կազդի կոնկրետ սոցիալական շերտի վրա, դա արդեն քննարկումների արդյունքում կլուծի այդ հարցը մեր աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարությունը։ Աշխատավարձը 2019 թվականին հիմա կդժվարանամ ասել ինչ զարգացում կունենա, որովհետև դեռևս այս փոփոխությունների արդյունքները կամ այս զարգացումների արդյունքները չափելի չեն։ Մի բան հստակ է, որ մենք չենք ուզենա միանվագ միջոցների հաշվին ստանձնել միջնաժամկետ կամ երկարաժամկետ պարտավորություններ։ Մենք պետք է համոզված լինենք, որ մեր տնտեսությունը արդեն գեներացնում է այն եկամուտները, որոնք մեզ թույլ են տալիս սոցիալական ծրագրեր լուծել։ Լավագույն ճանապարհը իհարկե
տնտեսության ենթակառուցվածքների մեջ ներդնելու միջոցով գեներացնել նոր եկամուտներ գեներացնելու կարողություններ ձևավորելն է։ Այհին ձեր ասացի առումով ո՞ր ռիսկն է, որ ձեզ հանգիստ չի տալիս այստեղ։ Ես այդպեսի առանձնացված ռիսկ չունեմ, որ միայն դրանով մտահոգված լինեմ։ Մեր բոլոր մեր օրակարգում մենք ամեն օր հենց մեր խնդիրը ռիսկերի հետ չենք։ Օրինակ, ենթադրենք, կարող է պրոզայիկ բան եմ ասում, փոխարժեքի կտրուկ, չգիտեմ, վայրի վերում։ Այդ բոլորը մենք ամեն օր այդ ռիսկերի հետ առնչվում ենք։ Չենք կանխատեսում այդպիսի ցնցումային փոփոխություն, որևէ ռիսկի ցնցումային գոնե ներքին, որ ներքին նկատն եմ հայաստանյան որևէ ռիսկի ցնցումային այդպես դրսևորում չենք կանխատեսում։ Շնորհակալություն։ Ֆինանսների նախարար Ատոմ Ջարջուղազյան առաջինի տաղավարում